Մերոնք յոժիկեին ուզում, ձերոնք, գիտեմ, շատերից համար սա համարյա, ոնց ասեմ, անտիկ բաղադրատոմս է, բայց մերոնք սիրում են, ես որ ասեմ հաճախ եմ պատրաստում, սուտ կլինի, մի քիչ ժամանակատար եմ կարծիքով, բայց քանի որ ուզում էին, ես ալիքով էլ չէի նկարել, ասցի համ երկուսը մեկ տեղ կանեմ, համ մերոնց ցանկությունը կբավարարվի, համ էլ տեսահոլովակ կանենք, ի վերջո շատերը վստահ եմ կարոտած կլինեն այս անտիկ բաղադրատոմսին, ոզնի, յոժիկ ասեցի, չէ, հա, ոզնի, բնական է ոզնի, ոչ մեկս ոզնի չենք ասում, ինձ թվում է բոլորս ասում ենք յոժիկ, կարակը շատ հալված էր, միանգամից ամանի մեջ դրեցի, 200 գրամ սերուցքային կարակ է պետք, սենյակային ջերմաստիճան, ջերմաստիճանում շաքարավազը պետք, իվիտ ճայլուց բաղադրատոմսի շաքարավազը, կարակը ահագին կչացրել եմ, չեմ իշում ինչքան եմ կչացրել, բայց օրիգինալ բաղադրատոմս էլ կա, ես մի քիչ ամեն ինչ կչացրել եմ, իմ բաղադրատոմսով լինում է բաժակ, մի ամբողջ բաժակ և 1/3 բաժակ շաքար, մի քիչ էլ դնենք կլինի 1/3, կարակը ու շաքարավազը լավ հարում ենք, հետո սկսում ենք ավելացնել նորից տնային ջերմաստիճանի ձվերը, 5 ձու է պետք, թթվասեր է պետք, էլի ամեն ինչ, ինչ տեսնում եք սենյակային ջերմաստիճանում է, թթվասեր է պետք, բնական է, սոդա է պետք, փխրեցուցիչ է պետք, ռազրխլիտիլ, դա է պետք, վանիլ է պետք, բնական է, ալյուր է պետք 2 բաժակ, բաղադրատոմսը մանրամասը գրելու եմ, տեսահոլովակի ներքևում և բլոգում, կրեմի համար բաղադրատոմսով սովորական խտացրած կրեմ էր, ես այս կարամել տեսակով եմ անում, շատ համեղ է լինում, փորձեք, չեք ուզում, մի փորձեք, և սերուցքային կարակ է պետք նորից կրեմի համար, սենյակային ջերմաստիճանում վանիլն էլ է կրեմի համար պետք լինելու, այսքան բան, 2 հատ էլ թավա ունեմ, 22-33 սանտիմետրանոց, 22-ը 33-ի վրա, կարող եք մի ամբողջ մեծ թավայի մեջ անել, մի շերտ անել, այդպես անել, կես-կեսը շագանակագույն եմ անելու, շոկոլադի համով, և չնշեցի, որ դրա համար կակաո եմ բերել, սա այդպես, կամ սա այսպես, հա, մյուսը վանիլայի համով եմ անել, մյուսը շակալադի, բայց կարող եք մի շերտ անել, մեծ ամենամեծ թավայի մեջ թխել, երևի այդքան բան, թավաները թղթով ենք պատում, յուղաթերթիկով ավելի ճիշտ, ու սկսում ենք արդեն մեր խմորեղենը պատրաստել, հարում ենք լավ, մինչև սպիտակի, կարակը պատրաստ է, ձվերը կոտրված են, մի հատ կքերեմ ամանը, ամանի կողքերը մի հատ քերում ենք, թեպետ մի անգամ արդեն քերել էի, ընթացքում անպայման մի անգամ գոն է մի անգամ պետք է քերել, ձվերը քիչ-քիչ եմ ավելացնելու ու հարելու եմ ավելի դանդաղ արագության տակ, կարել վերջացնում ու մնացածը, ընթացքում նորից մի անգամ գոնը կանգնեք, խառնեք, թթվասերն եմ ավելացնելու ու սովորաբար իմ հիշելով Հայաստանում ինչ-որ պատրաստում ենք, ինչ-որ թխում ենք, այդ սոդան, արկա միատ ցածրացրաթիվին տղես, մածունի կամ թթվասերի մեջ ավելացնում ենք, ասում են հանգցնում են, հա, այստեղ այդպես չեն անում, ես էլ չեմ անում, կուզեք այդպես արեք, կուզեք սոդան դրեք թթվասերի մեջ, ես այդպես չեմ անում, վերջով բաղադրիչները վերջում եմ ավելացնում, մի բաժակ թթվասեր էր ասացի, մի հատ սա էլ կխառնեմ ու 4 բաղադրիչները արագ իրար կհավաքեմ, վանիլն էլ դնեմ մի քիչ, վանիլը խմորի մեջ կարծեմ չկար, բայց միշտ հաճելի լավ համ է տալիս, մի թեյի գդալ եմ լցնում, հա, սա էլ կխառնեմ, նորից դանդաղ արագության տակ, մի հատ էլ կկանգնեմ կողքերը կքերեմ, ալյուրը 2 բաժակ ալյուր է, կես թեյի գդալ եմ դնում սոդան, 2 թեյի գդալ փխրեցուցիչ եմ դնում, ընդհանրապես հեչ չեմ սիրում ես սոդան ավելացնել, եթե հնարավոր է բաղադրատոմսից հանել, սա ավելի շատ եմ սիրում, համ սոդայի համը չեմ սիրում, համ սոդան խմորը դեղնացնում է, այդքան բան, համ էլ այդպես, իսկ սա համ փխրեցնող է, համ առանձնահատուկ համ չունի, համ էլ շատ լավ թմբլիկ-փափլիկ բան է տալիս թխվածքին,
իմ կարծիքն է պարտադիր չի դուք այդպես անեք։ Հա, սա կդնեմ մի հատ թեթևակի կխառնվի ու 4 բաղադրիչներս միասին կխառնեմ։ Մեր պտղունց աղին մոռացել են ու աղն է կդնեմ կդնեմ։ Չոր բաղադրիչները հավաքեցի, խառնեցի, քիչ-քիչ եմ ավելացնելու, երևի 3-4 ավելացումով կվերջացնեմ, ամբողջը մի անգամից չեմ դնում, որ հասցնի բանանի, փաշիջանը։ Խմորն էլ է պատրաստ, չափից ավել էլ մի խառնեք, միատ թեթևանեմ, վերջ, հաջան։ Այո, հա, սա այսպես թողնում ենք, որովհետև կակաոն պետք է խառնենք դեռ, մի թեթև քերեմ, որ չկաթկթա, ու աչկաչափով 2 մասի եմ բաժանելու, ուպս, օդից բռնեցի, դե ոչ ենք թողելու թափվի կորի, մամաս ինձ չի ների, ասել եմ, որ մամաս նենց էր քերում է սամանները, որ լվալ պետք չեր, այդ ինձ լավ քերում էր։ Ոք է, ու ամանաս երևի թավասկը, մի հատ էլ կյուղ եմ, այդպես շատ ավելի լավ է պոխվելու, հիմա վանիլի համովը կդնեմ, վանիլի համովը, այսինքն սպիտակ ոզնիներին հիմա կդնեմ, մոտավորապես նայեմ ոնց է, ու արդեն ջեռոցը կարող եք տաքացնել, 180 աստիճան, ինչ որ լավ է, հիմա որ տարածեմ կհասկանամ, չափը ճիշտ եմ բռնացրել, թե չէ, մեկ-մեկ աչքաչափից շատ լավ եմ, բայց մեկ-մեկ ավելի լավա չասեմ մեկ-մեկ ինչպիսին է իմ աչքաչափն ու նրա ծանր հետևանքները, ոնց որ լավ է, բայց չի, մի քիչ էլ դնենք, որ հաստատ լավ լինի, սրան կակաո եմ ավելացնելու, 2.5-3 ճաշի գթալ, ու կակաոն բնականը պետք է բան անենք, ինչ անունը, մաղով անցկացնենք, որ գնդիկներ չլինեն, բայց արդեն առանց անցկացնելու գնաց մի քիչ, կարող ենք լապատ ես բանով էլ խառնել, գթալով, բայց միքսերով խառնում ավելի լավ խառնելու, դալ այդպես կակաոն էլ կխառնեմ ու կտեսնենք, այսքան խոսեցի վերջը գթալով խառնեցի, մտքովս անցավ, բայց սրավրայն էլ չեմ ուզում կորցնենք, հա, մի հատ էլ խառնեմ, կակաոն շատ թեթևակի պնդեցնում է խմորը, բայց դրանից բան չի փոխվում, օքեյ, ու խորդ կտամ մի լավ հարթեցնել, դա հետո եմ անելու, ու ոնց որ կակաոյով մի քիչ ավել եմ բռնացրել, հա, մտքովս անցավ, կարող եք աման մոռացաբան փչեմ, դե լավ, հուսանք լավ կպոկվի, պետք է որ պոկվի ավելի ճիշտ, ինչ էի ասում, հա, ոնց որ կարող եք այդպես զեբրայի նման էլ անել երևի, հա, երի նույն բանը կլինի, բայց ինչ գույնի կլինեն յոժիկները, դե լավ, որ մեկը փորձի թող ինձ ասի ինչ գույնի էին այդ յոժիկները, խառը գույնի յոժիկներ կլինեն, ոզնիներ, հա, ինքան յոժիկ եմ ասել, որ կարևոր է, որ հավասարեցնեք, թե չէ սա սովորաբար թխվելու ընթացքում ինքն իրեն չի հավասարում, շատ խմորներ կան, որ թխվում են, մի տեսակ հալվում հավասարվում են, չէ սա կարող է խորդու բորդ մի քիչ մնալ, անհավասար լինել, այդպես բարձրցածր են լինելու յոժիկները, բայց աշխարհը շուրջ չի գա, թող մի քիչ էլ բարձրցածր լինեն, հիմա թող մի քիչ էլ շոկոլադի վրա սվանիլը լինի, ոչ մի բան չի փոխվի, համով է լինելու, ուտելու են, գնալու են, մոռանալու են, որ մի բան այն չէր, ցածր էր, բարձր էր, թխելու են 20-25 րոպե կամ մինչև ոսկեգույն դառնա, այս գույնը վրա ավելի լավ է երևում, լավ է թխվել, թե չէ, կամ կարող եք չոփը այն հին ավանդական մեթոդներով չոփը դնել, եթե 4 դուրս եկա, ուրեմն թխվել է, թխեմ վերադառնամ, թխելու եմ գարաժի գազում, օջախ, գազօջախի մեջ, որովհետև այսօր մեզ մոտ 100 աստիճան է,
Ես խոհանոցում չեմ թխում, ոչ մի բան։ Թխվել են, սպասում ենք Սառեն։ Անպայման պետք է Սառաց լինեն։ Ասում է կարելի չկար, որ զգուշացնեի, բայց համենայն դեպս։ Կարակը հարում ենք մինչև սպիտակի։ Կկացրած կաթն էլ ափսեի մեջ եմ դրել, պետք չի դնեք, ուղղակի որ նոր է եփել, նոր չէ եփել, առավոտյան է եփել, բայց հլը մի քիչ գոլ էր, ուզում եք որ անպայման սառը լինի, ու ընդհանրապես չեմ սիրում խտացրած կաթը եփեմ, թողնեմ մի քանի օր, կամ հենց այդ նույն օրն է օգտագործվում, պետք է օգտագործել, կամ էլ հենց անմիջապես հաջորդ օրը, թե չէ փոխվում է, շաքարակալում է, այն չի հաջորդ օրը։ Կարակը կհարեմ, քիչ-քիչ սակավելացնեմ, վանիլը կդնեմ ու կրեմը պատրաստ կլինի, հուսով եմ խմորներն են սառած կլինեն այդ ընթացքում, ու կհանդիպեմ։ Անպայման մի երկու անգամ կանգնում եք, տակերը, կողքերը լավ քերում եք, ցածր արագության վրա եք խառնում, որպեսզի գնդիկներ չլինեն։ Սա պատրաստ է ու դնելու մի քանի րոպե սառնարան, որտեղ այնքան շոգ է հիմա, շատ փափուկ է հիմա, այսպիսին է, համարյա ծորում է, դնեմ մի քիչ ուշքի գա, մենք էլ խմորները կտրատենք։ Ոզնիները լինում են մեծ և փոքր, ձագուկներ և մաման երևի, ուզում եմ ասել, կուզեք փոքր արեք, կուզեք մեծ արեք, հիմա նաև սրանք շատ մեծ են թվում, մի քիչ ավելի փոքր կանեմ, հետո շարավիղը, չափիչս էստեղ էր, հա, չափ եմ ասեմ ես ինչպես եմ անում, ինչքան մեծ մեծ արեք, ինքան շուտ եք վերջացնելու, 8 սանտիմետր է դրամագիծը, այդ հլը մի քիչ մի երկի տղես, մի քիչ սպասի, հա, մի քիչ դեր գոլոտ են, բայց մինչև կտրտեմ այս կողմենքով կսարեն, ու արդեն գիտեք ոնց ենք անում, չէ, բաժակով, սիրոն, աշխատում եք, այնպես անեք, որ շատ խմոր չկորցնեք, ու տեսնեմ, երի պետք փոքրացնեմ չափը, որ երեք հատ կարողանամ տեղավորել, թե չէ այսպես որ անում, շատ ավելանում, փոքր գտնեմ, ոզնիների չափը փոխում ենք, փոքրացնում ենք, սա ավելի շատ դուրս կգա, արքա ինչ ես ուզում, ու արդեն գիտեք մոտավորապես ինչ ա լինելու ես ոզնիների հետ, հավաքելու ենք, իրար ենք ամրացնելու, հա, մի հատ մեծը կանեմ, որ այս ոզնին մենակ չմնա, այսինքն երևի հենց այդպես էլ կանեմ, մի քիչ մեծը փոքր կանեմ, էլ լավ, հա, կեսը մեծ կանեմ, կեսը փոքր կանեմ, ոչ ոքի չի լինի, մի քանի հատ էլ մեծանում, մենք ենք ուտելու, ոչ մեկ չի իմանալու, որ մեծ ու փոքր են մեր ոզնիները, բացի նկարահանող խմբից, ինքն էլ կների, սա անեմ վերջացնեմ, հետո էլ մուկ, հետո էլ սևամորդ ոզնիները, սևամորդներն էլ կանենք ու կվերջացնենք, փորձում եք, որ զույգ լինեն, ամեն մեկը իր զույգը ունենա, սա այդպես, ու մի տարբերակ էլ մտացում եմ կլինի, եթե շատ հաստ է թխվել, շատ հաստ է լինում, կարող եք մի հատ շերտ անել, կտրել երկուսը դարձնել, դա էլ է տարբերակ, և բնական է, որ այս կողքերը, մեջտեղները, ավելորդ մասերը չենք թափելու, իհարկե չեր թափի, կուտվեր կգնար հենց այսպես, բայց սրանք մեր ոզնիների փշերն են լինելու, փապկափուշ ոզնիներ են լինելու, մատներով մաներ սիրուն փշուրներ ենք անում, փշրում ենք ավելի ճիշտ, փշուրներ ենք անում, փշրում ենք ու հետո կշանակենք, ամեն ինչ պատրաստ է, փշերը պատրաստ են, կրեմը պատրաստ է, խմորն էլ արդեն լավ սառած է,
ու արդեն գիտեք, չեն չենք անելու, բայց եթե չգիտեք, համենայն դեպս ու անպայման փոքրը-փոքրի հետ, մեծը-մեծի հետ։ Կարող եք նաև շականարկագույնը սպիտակի հետ, ոնց կուզեք։ Տեղը-տեղին կրեմենք, կսում առաջի շերտին, մյուսը վրան ենք դնում, այսպես մատներով բռնում ենք և առաջինը կողքերն ենք կսում, այսպես, լավ թմբլիկ բարձր բոյով ոզնիներ են լինելու, սա այսպես, հետո էլ այսպես երկու մատների վրա պահում ենք, վրայի շերտն ենք կսում, այսպես, ու այդ փշերի մեջ թավալ ենք տալիս, կամ էլ հենց փշերը այսպես կպցնում ենք կողքից։ Եղավ, ոզնի պատրաստ է, սա մեր ջերմակը, մի երկու հատ էլ սրանք կանեմ, ու ինձ չի թվում պետք ամեն ինչ անեմ, վերջացնեմ, արդեն հասկացանք ինչպես է պատրաստվում, բաղադրատոմսը կգրեմ, հիմա չեմ ուտի, որովհետև հեչ քաղցրի ախորժակ չունեմ, որ ճիշտն ասեմ, իրականում սոված եմ, վերմիշելով փլավ ենք ուտելու այսօր, սա հետո կուտենք, դեսերտին կուտենք, հետո սիրում եմ, որ մի քիչ կրեմը սառած լինի, այդքան բան, բաղադրատոմսը կգրեմ, ապրեք, որ դիտեցիք, որ միացակ, բաժանորդագրվեք, տարածեք, հիշում էլ ինչ պետք ասեմ, եթե տեսահոլովա կհավանեցիք բութ մատը վերև, և նման բաներ, կհանդիպենք. Հաճան։ Բաղոտը եվ եկիք։ Ոզնի։ Մամ։ Հա։ Ես դու 100։ Այո։ Ես որ։ Մեծը վերցրեցիր։ Հա։ Մամա ոզնին վերցրեցիր։ Պետք ամի կիշտ թողենք սար էր, տո վերց։ Լավ սարը։ Հաճան։ Ձերքես կեղծոտ ատովեց, հետո կանեմ, օքեյ, նայի ձերքես կեղծոտ են, լոք, ոզնի